ձեր կարծիքով պատիժը, որ առաջարկում եք նիստերից, հանձնաժողովի նիստերից բացակայելու համար, անձամբ ձեր կարծիքը, կարող եք ասել, սա համապատասխանում է ժողովրդավարության համաչափության սկզբունքին, այսինքն համաչափը պատիժը գործած արարքին, անձամբ ձեր կարծիքը, կարող եք ասել, շնորհակալություն։ Անձամբ իմ կարծիքը հետևյալն է, քանի որ մեր տեղական ինքնակառավարման օրենքը սահմանել է այսպիսի մի հատ դրույթ, որտեղ որ գրված է հանձնաժողովի նիստերի կեսից ավելին բացակայելու դեպքում, տոյս էդ դրույթը հնարավորություն է տալիս, ասենք 6-ից 3-ին գոնե որ մասնակցես և խնդիր չես ունենա, մասնակցել, չմասնակցել գաղափարը ես կարող եմ ընդունել մենակ հիվանդություն, և եթե չես մասնակցում, հիմա վաղը կարող եմ մենք լինենք ընդդիմություն, եթե չես մասնակցում, ընդհանուր ֆրակցիայով չես մասնակցում, ընդհանուր հանձնաժողովի անդամներով չես մասնակցում, լռեք, խնդրում եմ, լռեք, խնդրում եմ, լռեք, Քուրիկ ջան։ Դե ձեր մակարդակը երևում է։ Լավ, չէ, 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 ես ձեր մակարդակը տեսա։ Չարժի, չարժի գնալ այդտեղ։ Էդ արժի։ Չարժի գնալ այդտեղ, հանգստացեք, ժողովուրդ ջան, մի սադրեք, հանգիստ։ Պան Պետրոսյան արձագանք։ Պարոն Թոխյան, ինչպես նշեցիք, ձեր պատասխանից երևում է, որ ձեր կարծիքով, անձնական ձեր կարծիքով պատիժը համաչափը գործած արարքին։ Ուրեմն համաչափության մասին սկզբունքը, ու դա կարևոր սկզբունքը մեր սահմանադրության մեջ էլ է այդ սկզբունքը նշված, դուք որպես իրավական հանձնաժողովի նախագահ և իրավաբան պետք է իմանաք, որ սկզբունքը ասում է, որ պատիժը պետք է ունենա կրթական և ուղիչ նպատակ, եթե այդ նպատակներից մեկը բացակայում է, ուրեմը պատիժը անարդարա և ոչ համաչապ, ինչը կարող է դիտարկվել որպես վրեժ խնդրություն, հաշվեհարդար, քաղաքական հալածանք և այլն։ Ես վստահ եմ մեր ընդդիմադիր ավական ու անդամները տարբեր գնահատականներ կարող են տալ։ Հիմա եթե դուք կարողանաք այս արձագանքից հետո ասեք, ինչպես պետք է պարոն Երիցյանի վարքը փոխվի, որ ինքը սկսի հաճախել իրավական հանձնաժողովի նիստերին այս պատիժից հետո, կամ ինչպես ինքը պետք է կրթվի, որ փոխվի իր վերաբերմունքը, մենք էլ ձեր հետ կհամաձայնվենք, որ այս պատիժը համաչափա։ Կարող եք ասել մեզ։ Շնորհակալություն։ Չունեմ արձագանք ձեր ասացին։